Toyota Fortuner և մասնաբաժին 1 միլիոն անվճար սպիներից։ Աջարաբեց կետեյեմ, միշտ ստացիր ավելին։ Պատրաստում եմ քաղաքացու օրվան, որովհետև էլ իշ քաղաքացու օր առանց իսկական հերոսի բովանդակային նկարագրության։ Պարոն Սամսոնյան, դուք ինչ կասեք։ Ինչի մասին։ Ձեր գործողությունների։ Ապօրինի գործողություններով եմ զբաղված, շատ վատ բան ենք անում։ Շատ էլ պօրինի։ Ոնց որ ասում են Նիկոլայի ազգամավորները, ժողովրդին վիրավորում են իրանց ասելով, բայց իրանք անում, մենք էլ մեր ձևով ենք տոնում քաղաքացու օրը։ Սա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների օրն է, և քաղաքացիները պետք է ֆիքսեն իրենց ստախոս առաջնորդի իրական դեմքը, հա, և սա Սուրբ Նիկոլն է, ինչպես կա ասենք Սուրբ Սարգիս, սա Սուրբ Նիկոլն է, Սուրբ Նիկոլն է, այո, Սիրո բարեխոս, ստի բարեխոս, ավելի շուտ, Սուրբ Նիկոլն է,